Երգիչ Անրին ներկայացրել է նոր տեսահոլովակ, տաղավարում են տեսահոլովակի հերոս Վարդան Բարսեղյանը և երգիչ Անրին։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպես եք։ Արդյոք առավոտյան սկսել եք արդեն իսկ օրը բարի մաղթանքներով, թե ոչ։ Բարի մաղթանքները սկսում են ընտանիքից։ Շատ լավ, իսկ դուք Վարդան։ Իմն էլ ընտանիքից, ուղղակի տարբերությունը որ ինը առանձին ընտանիք, իմ արդեն առանձին, իհարկե։ Նշում եմ, որ օրը պետք է սկսել բարի մաղթանքներով, տրամադրությունը փոփոխական է, բայց մաղթանքները միշտ մնում են նույնը։ Ներկայացրել եք նոր տեսահոլովակը, խնդրեի նշեք, ինչպես ծնվեց գաղափարը տեսահոլովակ նկարահանելու։ Գաղափարը ծնվեց այն պահից, երբ ես ամուսնացա կնոջս հետ։ Քանի որ լրացավ մեր ամուսնության երկրորդ տարեդարձը, ես որոշեցի անմիջական հարսանիքի օրվա հետ կապված ու մեր ամբողջ սիրո ընթացքը նկարագրել տեսահոլովակի մեջ։ Փաստորեն սերն է դրդել եւ ոգեշնչման աղբյուրը սերն է եղել։ Այո։ Իսկ ինչ տեսահոլովակի կխնդրեմ մի փոքր ներկայացնեք սյուժեն եւ միգուցե ով է ռեժիսորը։ Երգը կոչվում է Անդրի սերս, երաժշտության հեղինակը Հայկո Հակոբյանն է, խոսքերը Ավետ Բարսեղյանը, գործիքավորում արել է Արման Սարգսյանը։ Ինքը սկսվել է 2 տարի առաջ պատմությունը, չգիտեմ բնութագրեմ։ Իհարկե, կարծում հետաքրքիր կլինի իմանալ ողջ պատմությունը։ Կինս իմ դասարանից է եղել։ Մենք ահագին ժամանակ 7-րդ դասարանից հետո մենք իրար չենք տեսնում, մոտավոր 12 տարի։ Ոնց որ կյանքում լինում հա բացառիկ դեպքերում, Facebook-ով սկսում ենք շփվել։ Ես եմ գտնում, հետո պլանավորում եմ արդեն գնամ Մոսկվա։ Իր հետևից։ Ու ամեն ինչ արդեն իր հունով ընթանում է։ Ուղղակի տեսահոլովակի մեջ մի փոքր փոփոխություն կա, որը մի քիչ ավելի ձևափոխված է։ Ձևափոխված է։ Բայց մեծ մասը համապատասխանում է իրականությանը։ Եվ դուք հասակ ձեր սիրուն եւ հասա իմ սիրուն, այսօրվա դրությամբ աղջիկ ունեմ, 1 տարեկանը։ Իսկ տեսահոլովակ արդյոք ունեցել է որևէ նպատակ։ Չէ։ Գիտեք ոնց, այսինքն ուրիշների համար, ովքեր կդիտեն տեսահոլովակը, դա իրենց համար որպես զուտուղակի սիրո ինչ-որ մի պատմություն, ինչ-որ մի խորհուրդ նաև ոմանց համար, ովքեր իմ տեսահոլովակի մեջ իրենց կփորձեն գտնեն, բայց իմ համար դա ուղղակի գեղեցիկ կյանքի հուշ, հիշողություն։ Հետաքրքիր առհասարակ ինչպես կնկարագրեք սերը ինչ է ձեզ համար։ Սերը դժվար հարց եք տալիս, որը ըստ ինձ ուղղակի խոսքերով բացատրություն չունի։ Սեր կա ծնողի հանդեպ, սեր կա երեխայի հանդեպ, սեր կա կնոջ հանդեպ, սերը դա կյանքի ջերմ ընտանեկան օջախի լույսն է։ Սերը ջերմությունն է, սերը հարգանքն է, սերը վերաբերմունքն է, որը պետք է լինի փոխադարձ։ Իհարկե։ Սերը չլինի, բարին չի լինի։ Միանշանակ, իսկ կարծիքով Վարդան։ Ես մի բառով ասեմ, ուղղակի ապրելու իմաստը։ Իրականում հենց այդպես է։ Եվ ի վերջո սիրով ենք ամեն մի չարին հաղթահարում, սերը իրականում շատ զորեղ է։ Դուք նաև տեսահոլովակի գլխավոր հերոսն եք։ Կխնդրեի նկարագրեք ում եք մարմնավորում։ Ես տեսահոլովակում մարմնավորում եմ Անրիի կերպարը, ասեմ բավականին բարդ կերպար, որտեղ իրականում մարմնավորել կերպար ում հետ շատ լավ ընկերական հարաբերությունների մեջ ես մի փոքր բարդ եմ։ Բարդ է փաստորեն։ Փաստորեն բարդ է, որովհետև մարմնավորել կերպար, որը ստեղծված է ուղղակի փոքր ինչ հեշտ է, բայց մարմնավորել կերպար, որը հենց իրական կյանքում գոյություն ունի ու դու փորձում ես ներկայացնել պատմությունը այնպեսին ինչպեսին կա, բարդ է։ Չնայած կարծում եմ բարդություններին փոքր ինչ ստացվել է։ Չէ, Վարդանի մոտ դժվարություն չեղավ։ Քանի որ մենք ընկերներ ենք, ինքը լիարժեք հասկացավ։ Հասկացավ, չէ՞ ձեր կերպարը։ Եվ կարծում եմ այս դեպքում նաև կարևոր էր ճիշտ ներկայացնել բոլոր զգացմունքները, ինչը շատ կարևոր էր, իհարկե։ Ձեր համատեղ աշխատանքը ինչպիսին էր, արդյոք լինում են տարաձայնություններ, թե ոչ։ Դե տարաձայնություններ ցանկացած աշխատանքի մեջ լինում են, բայց կարևորը որ տարաձայնությունները վերջում ավարտվում են շատ լավ։ Բնականաբար կային բաներ, որոնք փոփոխվել են,
որոնք ես ցանկացել եմ Արին, չի ցանկացել կամ Արինը ցանկա, բայց ամեն դեպքում վերջում ստացվել է լավ։ Որպես կերպար եւ որպես դերասան հետաքրքիր է կարողացել եք անել որևէ իմպրովիզացիաներ։ Թե ոչ հստակ արդեն միանշանակ լինելու էր ցանկացած դեպքում, որքան էլ ուզես ու որքան էլ չուզես, եղել են։ Կարծում եմ հենց տեսարան ունենք ավտովթարի, որը իրական կյանքում չի եղել, բայց մենք փորձել ենք նաև այդ տարբերակը ստանալ։ Իրականությունը ստացվել է։ Իրականությունը այսպեսին է, ոդկս էի կոտրել։ Այս մենք ներկայացել ենք վրայերթի տարբերակով։ Ամեն դեպքում ստացվել է, կարծում եմ։ Որքանով տեսահոլովակը հաջողված է, որքանով ոչ, կարծում եմ արդեն հեռուստադիտողը կհասկանա, բայց այն որ սրտից է ու այն որ ունի նպատակ, կարծում եմ այդ արդեն ամեն ինչ ասում է։ Իհարկե, այս բանը դիտենք տեսահոլովակը, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք։ Կյանքում ես քեզ գտա Սերը պետք որ հոգիս ժպտա քեզ համար Դու դրական անչափ ուզիչ Կողքս եղիր պետք չէ ոչինչից Սերս դու կարդա մատքերս Իմացի որ վեր ես ինձ համար ամեն ինչի Սերս չեն խաբում աչքերս Երջանի կորերս դու ինձ պարգևում նորից Դու իմ ուրախության կղզի Ես քեզ հասա ինչպես մի մեծ երազի Ես չեմ սիրում խոսել սիրուց Դու հասկացել ես դա վաղուց իմ սերս Դու կարդա մատքերը իմացիր որ վեր ես ինձ համար ամեն Սերս չեն խաբում աչքերս Երջանի կորերս դու ինձ պարգևում նորից Իրար հետ միասին մի աշխարհ Դու հավերժ ինձ ես քեզ համար Սերս դու կարդա մատքերս իմացիր որ վեր ես ինձ համար ամեն ինչի Սերս չեն խաբում աչքերս երջանի կորերս դու ինձ պարգևում նորից Սերս դու կարդա մատքերս իմացիր որ վեր ես ինձ համար ամեն ինչից Սերս չեն խաբում աչքերս երջանի կորերս դու ինձ պարգևում նորից Խոսենք տեսահոլովակի արձագանքների մասին, հետաքրքիր է ինչ արձագանքներ ունեցավ։ Կարծում եմ ձեր մտերիմների կողմից բավականին շատ սիրվեց։
Դե բնականաբար մտերիմների կողմից չեմ կարծում լինեին վատ արձագանքներ զուտ ընկերական առումով, բայց կողքի մարդկանց էլ արձագանքները լավ էին։ Ամեն դեպքում անկեղծ էր ներկայացված, կարծում եմ այդ անկեղծությունը նպաստում է լավ կարծիքներին։ Իհարկե։ Իսկ ինչպես կերպարներին ընտրեցիք։ Քանի որ Վարդանը բաղուցվա մտերիմ հարազատ ընկերն է, իրանից լավ այդ էմոցիոնալ կարգավիճակը ոչ մեկ չէր կարող ցույց տալ։ Քանի որ ծանոթ էր արդեն այդ պատմությանը, չէ՞։ Սկզբից մինչև վերջ տեղյակ էի։ Հետո ես առաջարկեցի արդեն հերոսուհուն, ով մասնագիտությամբ հաղորդավարուհի Աննա Գարեգինյանին, ում տրվեցին նաև այն կերպարները, որոնք մարմնավորում էին նաև մանկության տարիները։ Շնորհակալ ենք նաև այդ կերպարներին, իրականում շնորհակալ ենք հերոսներին Հայկին, Նարեին, Հերմինեին եւ Անդրեասին։ Ես շնորհանամ շնորհակալություն հայտնենք օպերատորին, որը այս անգամ եւս ինչպես ես միշտ աշխատում Հայկ Ալեքսանյանն է։ Ու ամենակարևորը, որ չնշվեց ռեժիսորի բարդ ու պատասխանատու աշխատանքը հենց Աննին է ստանձնել։ Ահա, փաստորեն ռեժիսորը անմիջապես դուք եք եղել։ Իսկ ինձ հետաքրքիր է հենց համատեղ աշխատանքը ռեժիսորի հետ ինչպիսին է եղել, փաստորեն նույնն է եղել, նույն ոճում եւ բարդ, բայց միաժամանակ մթնոլորտը շատ ջերմ ու իրար հասկանալով։ Կարծում եմ բարդ էր, քանի որ տեսահոլովակում իրականում ձեր ընտանեկան պատմությունը եւ պետք է ճիշտ մանրամասն ներկայացնեին։ Այո, ամեն դեպքում որքանով էլ տեսահոլովակը նվիրված լիներ կնոջս համար, բայց ամեն դեպքում քանի որ մենք սկսեցինք այդ գործընթացը, դա արդեն պատասխանատվությունների իմ համար։ Իսկ չեք մտածել միգուցե հենց դուք մարմնավոր եք այդ կերպարին, թե ոչ։ Ես ինքս չցանկացա չցանկացաք փաստորեն։ Սուզեցի։ Վարդան, իսկ հետաքրքիր է, ինչ ապրումներ ունեցաք տեսահոլովակի ընթացքում։ Միգուցե առաջացել է զգացում արդեն իսկ ամուսնանալու եւ չգիտեմ, ինչ ապրումներ եք ունեցել, որովհետեւ բավականին առաջացավ, երբ որ նկարում ենք ամուսնական կադրերը ու հասկացա, որ գուցե արդեն ժամանակն է, չգիտեմ, գուցե որքանով ժամանակն է, որքանով չէ։ Ապրումները միանշանակ, եթե ներկայացնում ես սիրային պատմություն, սկսում ես վերհիշել գուցե նաեւ նախորդ սիրային պատմությունները։ Ամեն դեպքում լավն էին, դրական։ Շատ լավ։ Իսկ ինչ կասեք, արդյոք դեռ տեսահոլովակի պահանջարկը կա։ Դա ինձ թվում է ժամանակը ցույց կտա։ Կարծում տեսահոլովակի պահանջարկ ասվածը կա, ուղղակի թե որքանով արդեն սյուժետային տեսահոլովակները այժմ արդիական են, չգիտեմ, որովհետև նկատել եմ, որ վերջերս ավելի cover տարբերակներով տեսահոլովակներ ու ոչ սյուժետային գծով ավելի են դիտվում։ Գիտեք, հասել ենք այն պահին, որ գուցե նաև արդեն սյուժե ասվածը տեսահոլովակում փոքր-ինչ ավել է, այսինքն կադրերի բազմաժանր լինելը փոքր խանգարում է երգին, որքան պարզ, որքան հասարակ, կարծում եմ այդքան ավելի դիտողականությունն ավելի լավ կլինի։ Իհարկե, միանշանակ համաձայն եմ։ Իսկ առհասարակ ձեր երգացանկում ինչ երգեր են։ Նախընտրում եմ ու միշտ նախընտրել եմ Մարնո Բաբաջանյան, Մուսլիմ Մագամաև, cover տարբերակով երգել եմ Ով սիրուն սիրունը, Տվայիս լիդի, դեռ առաջիկայում կլինեն նորություններ։ Նորություններ կլինեն փաստորեն, բայց սիրով կսպասենք նորություններին, սա ձեր թվով 4-րդ տեսահոլովակն էր։ Իսկ նախկին տեսահոլովակները եւ երգերը ինչ բնույթի էին։ Ռոմանսային, նույն սիրային, նույն ձև աշխատել եմ Հայկո Հակոբյանի հետ, Ավետ Բարսեղյանի հետ, ուզում եմ հիշեմ նաև Սուրեն Թադևոսյանին, թող իր հոգին լուսավորվի, մահացել եմ, ինքը իմ լավ ընկերն էր։ Իսկ հետաքրքիր է ձեր տեսահոլովակները առհասարակ միայն Հայաստանում եք ներկայացնում, թե միջազգային հարթակում ևս։ Դեռ Հայաստանում անկեղծ դրա մասին չեմ մտածել, միգուցե քայլեր ձեռնարկենք։ Ես չգիտեմ, չեմ հիշում ինտեգրացրել եմ այդ մասին, թե չէ, բայց եւի եթերում առաջին անգամ կասեմ, որ այս տեսահոլովակը նաև բուլղարական հեռուստաընկերություններով է ցուցադրվել շատ շուտով ու երևի թե արդեն հաջորդ շաբաթ կլինի բուլղարական հեռուստաընկերությունների եթերում։ Փաստորեն համագործակցություն կա։ Համագործակցություն կա։ Նորություն։ Բայց միևնույն է, կարծում եմ համացանցում ավելի լայն արձագանքի է, չէ, արժանանում տեսահոլովակը, չէ, որ այսօր շատերը նույնիսկ պրեմիերաները հենց համացանցում են անում, որովհետև իրականում շատերը հենց համացանցով են հետևում բոլոր նորություններին։ Նոր անելիքներ, նոր երգեր, սպասենք ձեզանից։ Սպասեք միանշանակ։
Իսկ երբ Դա թող լինի անակնկալ, չեմ սիրում Սպարագայում երևի ես անունից ավելի տեղեկ եմ, որտեղ գործերով ես եմ զբաղվում Փաստորեն հավերժության բոլոր շրջանում։ փակագծերը դուք կբացեք։ Նոր աշխատանքներ կլինեն նաև դուետային տեսակով, այսինքն շատ-շատով դուետ կներկայացնեն եւս մեկ շատ սիրված երգչուհու հետ, չեմ բացի փակագծերը, բայց ասեմ շատ լավ թեմայով են տրված երգը, ու նաև երևի կլինի ավելի ակումբային։ Ակումբային։ Փաստորեն կարելի ասել նոր ոճ է ձեզ համար լինելու։ Նոր ոչ ժամանակն է ստիպում, կյանքն է ստիպում։ Փաստորեն լսարանը եւս ստիպում է։ Շատ լավ։ Իսկ դուք Վարդան հետաքրքիր է նոր նկարահանումներ, միգուցե նոր երգեր։ Իմ մոտ քանի որ երկու մասնագիտություններում էլ տարվում են լավ աշխատանքներ, ասում տեսահոլովակ արդեն նկարահանել եմ, երկրորդ տեսահոլովակը արդեն վաղուց պատրաստ է ու անոնսներ արդեն վաղուց կա համացանցում եւ մի քանի օրից փորձենք կրկին հանդիպել։ Իսկ ավելի մասնագիտականով երկու նոր հաղորդում կլինի շատ շուտով։ Փաստորեն բուրըն գործունեություն եք ծավալում։ Այո, որոնցից մեկը ավելի երաժշտական տասնյակի կարգավիճակում է, իսկ մյուսը ավելի ժամանցային, բայց որ կան նորություններ կան։ Իրականում ես եւս մեկ անգամ նշեմ, որ բուրըն գործունեություն եք ծավալում, սակայն գիտենք այս բնակավարը մի փոքր այս բնակավարում զարգանալը Հայաստանը մի փոքր բարդ է, հետաքրքիր է հիասթափություններ չեն եղել։ Հիասթափություններ կարծում եմ միշտ լինում են, ուղղակի նայած թե հիասթափությունների ժամանակ ովքեր են կողքիդ։ Եթե հիասթափությունների ժամանակ կողքիդ այն ընկերներն են, որոնք միանշանակ քեզ փորձում են օգնել, հիասթափությունները տևում են ընդամենը ժամեր։ Բայց եթե ընկերների բացակայությունը նկատվում, միանշանակ հիասթափությունը տանում է նաև դեպի ավելի կոպիտ ասեմ կործանում։ Իհարկե։ Եվ բացի դրանից իհարկե ըստ ինձ հիասթափությունը երևի ամեն մարդու կյանքում պետք է լինի, որտեղ հիասթափությունից հետո պետք է բարձրանաս։ Իհարկե։ Ուժ քո մեջ գտնես, որտեղ կյանքը դրանով չի սահմանափակվում, ամեն մարդ էլ պետք է ճանապարհը հաղթահարի ու անցնի։ Միանշանակ բոլորի ճանապարհին կարծես թե բարդություններ լինում են, բայց պետք է ուժ գտնենք եւ հաղթահարենք այդ բարդությունները եւ առասարակ աշխատասիրության արդյունքում կարծում եմ կարող ենք հասնել լավին ու դրականին։ Եվ կխնդրեմ վերջում հղեք ձեր խորհուրդը նորապսակներին միգուցե։ Նորապսակներին մեր հայկական ընտանիքի երջանկություն, առողջություն ամենակարևորը, թող միշտ իրար փոխադարձ սիրեն, հասկանան, միշտ իրար հավատան, որտեվ հավատքը ցավոք սրտի մեր այսօրվա սերունդի մեջ մի փոքր ավելի ցածրացել է։ Միշտ իրար ընդունեն ոնց կան, սիրեն ոնց կան, ջերմությունը թող իրենց օջախից անպակաս լինի։ Եվ հասնեն իրենց սիրուն, չէ՞, միշտ ամեն դեպքում։ Ես քո ինստիտուտությամբ Միլենա ջան, փոքր ինչ թեմայից շեղվելով ես ցանկանում շնորհակալություն հայտնել, որտեղ չմոռանանք նաև շնորհակալություն հայտնենք այն մարդկանց, ովքեր օգնել են։ Դերասանական կազմին ռեժիսորին ենք շնորհակալ, օպերատորին, նաև շնորհակալ ենք Հերմինա Գեղեցկության սրային, ով եւս մեզ շատ օգնել է ու կաֆե շամպան ռեստորանային համալիրին։ Ամեն դեպքում մարդիկ, որոնք սրտացավ աշխատեցին ու մարդիկ, որոնք իրականում համախմբվել էին մի նպատակի շուրջ, անի երազանքը դարձնել իրականություն։ Իրականում կարծում եմ շնորհակալությունը միանշանակ տեղին էր, որովհետև կարծում եմ ձեր թիմային աշխատանքի շնորհիվ է, որ ունեցաք նման արդյունք եւ նման գեղեցիկ տեսահոլովակ։ Շարունակեք նույն տեպով եւ տրամադրեք մեզ եւս sense գեղեցիկ տեսահոլովակներ եւ ամենակարևորը կարծում եմ պարզապես սյուժեն չէ, այլ նաեւ այն ամենը, ինչ կա, ինչ ներկայացնում եք դուք երգի միջոցով, չէ՞ որ երգներ ունի իր զորությունը եւ սերը միանշանակ կարծում եմ արդեն շատերը միգուցե սերը այլ կերպ են պատկերացնում, ինչեր ինձ ներկայացնում։ Շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Իսկ այս պայն հարգելի հեռուստադիտողներ, երաժշտական տեսահոլովակ։
Արկած սեր ես արտնասրել Ես եմ քեզ նեղացրել Քեզ եմ ես փնտրում Ուր ես ուշադրի լսիշ Իմն ես ներելու ես ու Իմն ես դու դառնալու Ես քեզ Չեմ ասել խոսքերը կարևոր Որ Սիրտս քեզ կանչում է ամեն օր Դու Իմ կյանքի մեսերն ես դառնալու Ու Քեզ եմ սիրելու Քո հատ համբույրները քո Տակ իմն են բայց արդեն Իմն են իմ երազում Մի շաբաթն արդեն Շատ է ինձ անգիր լսեմ Ձայնդ մի թող ինձ մենակ Ու սրտում իմ կրակ Չեմ ասել խոսքերը կարևոր Որ Սիրտս քեզ կանչում է ամեն օր Դու Իմ կյանքի մեսերն ես դառնալու Ու Քեզ եմ սիրելու Ասել խոսքերը կարևոր Որ Սիրտս քեզ կանչում է ամեն օր Դու Իմ կյանքի մեսերն ես դառնալու Ու Քեզ եմ սիրել